Խոլդան Սակարտուլ Հուսետիս ապխազետիս է դեգրեց ադաբուլ Սամխրատոսետիս սասազգրով մոնակոյդ ձեղ անդարսեպուլ Սաբաժո գամշոպ տերմինալ էպսե շոյիցարի ուլիմ խարետ տվիրս բրունվիս մոյնտորինգ շեղուտգեպացնոբելիակ Հուսետ Սակարթոլոս ազգրիս ապխազետիսա դա եգրեց ոդեպուլի Սամխրետ Հոսետիս մոնակվետ էպսետ տվիրտ բրունվաս շվեիցարի ուլի կերձո կոմպանիա SGS-ի գաղա կոնտրոլիպս։ Աթասրաս ամոծ դա թրամեծլս դա արսեպուլի կոմպանի Մեծ խրիարխի շեեցադա գայերկույա թուր ամեկանիզմը բիտ մողթեպա կարտուլիմ խարիս ինպորմիրեպա, թումցա կոմպանիաշի կոմենտարիզգան թավիշ էի կավիս։ Շեսեց լեպելի է թուարը թկենի կոմպանիզգան սա տելեպոնո կոմենտարի չավծերոտ։ Սաբաժո գամշոբի պունքտեպիս գա կոնտրոլ է բիշես ախեպ շետանխմեպաս Հուսըթ մատա Սակարթոլո մորիատաս թերտմեծելս, շվեիցարի իշու ամավլոբիտ միաղծի ես, մոնիտորինգի Սասակոնլո բրունույս էլեկտրոնուլ մոնացեմթա գացուլաս Սոուս ռոքիսադա լարսի Սաբաժո տերմինալ էպսետ վիրտ բրունվիս մոնիտորինգիս դացխեպաս դրողուլ սուծոդեպս պոլիտոլոգի Սոսոցիս կարիշվիլի, թումցա միսիտք միտմ թավարիա մոնիտորինգի շետեգեպի ռիալոբա շեեսաբա Եկոնոմիկիս էկսպերտի դեմուրգի օրխելիձի արգամորիցխավս շվեիցարի ուլի պիրմիս միր, կանխործի էլ է բուլիտ վիրտ պրունույս մոնիտորինգիմ խոլոտ պորմալո բայիխոս։ Պորմալոր եմ խարը խործի էլ դեպա, Շվեիցարի ուլի կոմպանիա Հուսետ Սակարթոլոս ազգվարձ է, տվիրտ բրունույս մոնիտորինգ սպիրոելի սեկտեմբրի դեն դայիցղեպս։